Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այսօր զրուցելու ենք առաջին Հայաստան նախաձեռնության անդամ Աննա Մկրտչյանի հետ։ Աննա, շնորհակալ եմ ժամանակ տրամադրելու եւ ես քննարկմանը մասնակցելու։ Կարևորագույն գործընթացներ են տեղի ունենում մեր երկում։ Իհարկե մենք չենք քննարկի, վստահ եմ դուք էլ այդ սկզբունքին հետևում եք, բանակի գործողությունները, բանակը Փառք Աստծո իր առաջ դրած խնդիրները կատարում է, բայց քաղաքական ղեկավարության իմաստով կան տարբեր տարակարծություններ, որոնք ըստ էության հասարակությանը նաև անհանգստացնում են։ Մենք առաջին իսկ օրից այս ադրբեջանական կողմից սանձազերծված այս սադրանքից հետո նկատում ենք, որ իշխանությունները չեն փորձում օգտագործել պահը և նպաստել հասարակական համերաշխությանը, միասնականությանը, այլ հակառակը ամեն կերպ փորձում են շարունակել այդ պառակտման գործընթացը։ Ի վերջո, ձեր կարծիքով իրենք, ձեր գնահատմամբ իրենք չեն գիտակցում, որ հասարակության միասնականությունը առաջին հերթին հենց իրենց որպես իշխանություն հենց իրենց է պետք։ Ես շատ շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար եւ մինչեւ ձեր հարցի բովանդակային հատվածի վերաբերյալ իմ կարծիքը արտահայտելը, թույլ տվեք իմ շնորհակալության, երախտիքի եւ հպարտության զգացումները փոխանցեմ հայկական բանակին, հիմված ուժերի ղեկավարությանը, մեր սպայական անձնակազմին, զինծառայողներին, յուրաքանչյուրիս եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության իրական երաշխավորը լինելու համար, նաեւ իմ ցավակցությունը հղեմ մեր արիաբար զոհված հերոսների ընտանիքներին եւ հարազատներին։ Ինչ վերաբերվում է ձեր հարցի բովանդակային մասին, ցավալի է, բայց այո, պիտի նշենք, որ Հայաստանի այսօրվա քաղաքական իշխանությունը այն միասնական գիտակցումը, որը ձևավորվել էր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ, իշխանության մաս չկազմող քաղաքական կազմակերպությունների եւ քաղաքական անհատների մոտ, այսինքն դնել ամեն ինչ երկրորդ պլան, որովհետեւ ավելի քան արդիական եւ ավելի քան տեսանելի է այս այժմ արտաքին ճշնամին եւ սպառնալիքը ադրբեջանական կողմից։ Ես ասի մասնատի օրինակ որպես մի փոքր բերեմ, հա չնայած նրան, որ մենք հիմա բոլորս ծանր համաճարակային պայմաններ ենք ապրում, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ֆինանսական խնդիրներ ունի, սոցիալ-տնտեսական խնդիրներ ունի, բայց այդ ամեն ինչը դրվել էր արդեն երկրորդ պլան եւ ոչ մի բողոքի նշույլ անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից արտահայտված չէր այո ձեր նշած գիտակցման առկայությամբ։ Քաղաքական ուժերը, քաղաքական կազմակերպությունները, որոնք իշխանության մաս չէին կազմում, իրենց ուժերի ներածին չափով ունեցած ռեսուրսների եւ հնարավորությունների շրջանակներում փորձում էին ամեն ինչ անել արտաքին լսարանի, միջազգային հանրության բարենպաստ արձագանքը ստանալու համար հայանպաստ տեսանկյունից, բնականաբար ներկայացնելու իրողությունը այնպես ինչպես կա եւ իրականում ստանալու այնպիսի հաղորդագրություններ եւ հնարավոր նաև մեսիջներ, որոնք ուղված կլինեն հենց եւ դատապարտող կլինեն ադրբեջանական ագրեսիան հերթական։ Բայց ցավալիորեն ուզում եմ նշել, որ այսօրվա քաղաքական իշխանությունը, իդեմս Նիկոլ Փաշինյանին, մարդկանց, ովքեր հարում են այդ իշխանությանը, մարդկանց, ովքեր կազմում են այդ իշխանության մասը եւ ռեսուրսների տեսանկյունից նաեւ օգտվում են այդ իշխանությունից, չունեն այս միասնական գիտակցումը մի պարզ պատճառով, որովհետեւ այն պահին, երբ որ հայկական բանակայինները, հայկական զինված ուժերը կենաց ու մահու պայքար էին մղում, հայկական սահմանների անվտանգությունը եւ յուրաքանչյուրիս անվտանգությունն ու ապահովությունը պահելու համար, մենք կարողանում ենք նույն համացանցում տեսնել լրատվամիջոցների կողմից վերնագրեր, օրինակ, այնպիսի սարսափելի վերնագրեր, ինչպիսին են գեներալները կամ Հայաստանի Հանրապետությունում պատրաստում է ռազմական հեղաշրջում։ Սա ուղղակի սարսափելի է եւ կարող է ունենալ ընդամենը երկու տրամաբանական հետեւություն։ Կամ էս վերնագիր տպողը պիտի հրավիրվի ազգային անվտանգության ծառայություն եւ դա շատ հիմնավոր եւ փաստարկված բացատրություն, կամ պիտի լինի հակառակը, ինքը պիտի ենթարկվի պատասխանատվության, անհիմն պառակտող եւ Հայաստանի Հանրապետության անվտանգությանը սպառնացող այս վերնագրի համար։ Բայց երկուսից որևիցե մեկը տեղի չունեցավ, մի շատ պարզ պատճառով։ Այդ լրատվամիջոցները, մարդիկ, ովքեր տպել են այդ վերնագրերը, եթե չասեմ հպատակեցված, ապա ավելի մեղմ բառով ասեմ, ուղղակի շատ ուժեղ համակրանք ունեն Նիկոլ Փաշինյանի իշխանության նկատմամբ եւ ամեն գնով ունեն նպատակ պահելու այդ բռնազավթած իշխանությունը։ Եվ այն պահին, երբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները
գիտակցում են, որ հայկական պետականության պահպանման երաշխավորը Հայաստանի Հանրապետության բանակն է, մեր ռազմական ղեկավարությունը անում է ամեն ինչ փառք Աստծո, հավուր պատշաճի, և այդ պահի դրությամբ գալիս են մարդիկ, ովքեր խոսում են երկրում ռազմական հեղաշրջման մասին։ Սա ոչ այլ ինչ է, քան ևս մեկ անգամ պառակտում մտցնելու գեներալների ռազմական ղեկավարության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև, ինչպես նաև ցույց տալ, որ գիտեք ինչ, այն հաջողությունները, որ գրանցում են գեներալները, դրանք ինչ-որ մի կերպ ստվերել կամ թեկուզ իրենց մասնագիտական արժանապատվության խաթարում իրականացնել։ Այսա շատ ցավալի է, և նաև շատ ցավալի է այն, որ մենք ունենք անվտանգության խորհրդի քարտուղար, որը մինչև վերջերս չգիտեր ՀԱՊԿ-ը Հայաստանի Հանրապետության համար լավ է թե վատ, ինքը մտածում էր, որ ՀԱՊԿ-ը Հայաստանի Հանրապետությանը ոչինչ չտվող կառույց է, փորձում է անհիմն համեմատականներ անցկացնել և ինչ-որ միայն ոչ հաճելի ծիծաղ առաջացնող նախադասություններ հրապարակել առայն, որ Հայաստանի Հանրապետությունում իրենց կոչած հեղափոխությունից, իսկ ավելի ճիշտ իշխանության բռնազավթումից հետո է, որ հայկական բանակը ամրապնդվել է։ Սա ընդամենը անիմաստ և դատարկաբան։ Հետաքրքիր կետի է կար, ինչի համար շնորհակալ եմ, ես այս հարցը փորձում էի ձևակերպել, բայց ըստ էության դու բերեցիր դրան, այդ միտքը ավելի շուտ հասունացավ։ Հիմա տեսեք, մենք ունենք բանակ, որը առնվազն 30 տարվա ձևավորման պատմություն ունի, եթե չհաշվենք այն հանգամանքը, որ նաև 88 թվականին ինքնապաշտպանական խմբեր, որոնք ստեղծվել են, հենց իրենք նաև հիմքը դարձան այդ բանակի, առնվազն 30 տարվա պատմություն է, հասկանալի է, որ բանակը չի կարող, որևէ երկիր չի կարող երկու տարում ձևավորել բանակ, դրանք նյութատեխնիկական, ռազմատեխնիկական միջոցներ են, դրանք սպայական անձնակազմի պատրաստում է, սերժանտական անձնակազմի պատրաստում է, ենթակառուցվածքների պատրաստություն են, բայց իշխանությունները ըստ էության այս թեզն են առաջ տանում, և ինձ համար իհարկե զարմանալի է, որ հանրության բավական մեծ մասը չի էլ փորձում արձագանքել սրա և ասել, որ չի կարելի, անգամ չի կարելի փորձել բանակի հաշվին այսպես քաղաքական դիվիդենդ դրշել։ Ի վերջո մարդիկ հասարակության շատ անդամները, օրինակ ես ասենք, չգիտեմ, 10 տարի առաջ եմ ծառայել բանակում, և 10 տարի առաջ էլ ես իմ ներդրումն եմ ունեցել որպես զինվոր, հա, իմ հրամանատարները որպես հրամանատարներ, և ինչու է հասարակությունը այսքան հեշտությամբ ընկալում է սուտը, երբ որ փորձ է արում ներկայացնել, որ բանակը իր այս վիճակին է հասել վերջին երկու տարիների ընթացքում միայն։ Գիտեք, թույլ տվեք վստահություն հայտնեմ, որ հասարակությունը այնուամենայնիվ այդ ամենը հեշտությամբ չի ընկալում, և Հայաստանի Հանրապետության գիտակից քաղաքացիները գիտեն, որ Հայաստանի Հանրապետության բանակը կայացել է ոչ թե Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բռնազավթելու շնորհիվ և այդ փաստով պայմանավորված, այլ կայացել է այն մարդկանց շնորհիվ, ովքեր, այո, տասնամյակներ շարունակ անձնազոհաբար կկերտել են մեր բանակի ոգու ամրությունը, ռեսուրսային տեսանկյունից են մեր բանակը կայացրել, և այ որևիցե մեկի մոտ ես կարծում եմ ուղղակի զավեշտ է, էլի այդ նախադասությունը, որ հեղափոխություն եղավ, այ դրա համար Նիկոլ Փաշինյանը զավթեց իշխանությունը, տենց բանակը ամրացավ, դա ստոր իրականությունը խեղաթյուրելու հերթական փորձն է, որը ցավոք սրտի, այ այդ իմ ասած ամբողջ տրամաբանության շրջանակներում, այսինքն հասարակությունը, մնացած կողմերը ոչ իշխանական մեր միասնության գիտակցում են այն հանգամանքը, որ այս պահը այդ պահը չէ, այս պահը չէ փորձելու պահել իշխանություն, փորձելու ևս մեկ անգամ կեղծ վերնագիր տպելու, մանիպուլյացիա անելու հասարակությանը, որովհետև այս պահի դրությամբ ամենակարևոր հանգամանքը մեր անվտանգության ապահովումն է, և այդ անվտանգության պատկան մարմիններից մեկը, անվտանգության խորհրդի քարտուղարը իրեն թույլ է տալիս տպել մի անհիմն հոդված, այդ հոդվածով չգիտես ինչ անհիմն թեզեր առաջ քաշել, նախ առաջինը անհիմն համեմատելով 2016 թվականի 2020-ի հետ, խոսելով ղեկավարության, քաղաքական ղեկավարության մասին, ես պատասխանատու ուզում եմ հայտարարել, որ Հայաստանի Հանրապետության այս պահի դրությամբ անվտանգության երաշխավորը բացառապես Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են, ղեկավարությունից մինչև սպաներ և զինծառայողներ շարքային, որովհետև այն մարդիկ, ովքեր Ալիևին հայտարարել են կիրթ, այն մարդիկ, ովքեր նույն Նիկոլ Փաշինյանը խոսել է նրա մասին, որ գիտեք ինչ, Ադրբեջանի ժողովրդի հետ մենք պիտի բանակցենք, Ադրբեջանի ժողովրդի հետ պիտի խոսենք, Ադրբեջանի ժողովրդի համար պիտի լինի նաև լուծումները ընդունելի, այս մարդիկ
չեն կարող գրանցել հաջողություններ։ Եվ գիտեք ինչ, մի շատ կարևոր, ես Արմեն Գրիգորյանի ես ամփոփելով իր այդ անհիման հոդված, ուզում եմ մի շատ կարևոր դիտարկում անել։ Իհարկե 2016-ը 2020-ից տարանջատող շատ փաստեր կան, եւ աշխարհագրական տեսանկյունից ապրիլյան պատերազմի եւ մասշտաբների եւ այլն։ Դուք ինձ լավ գիտեք, որովհետեւ ծառայել եք եւ շատ ավելի մասնագիտական այդ ամեն ինչին կմոտենաք, բայց կարևոր շատ մի այլ դրվագ կար։ 2016 թվականին Հայաստանի Հանրապետության նում կար կեղծ ընդդիմություն։ Ինչու կեղծ? Որովհետև իրենք իրենց ընդդիմության կոչումը իդեմս Նիկոլ Փաշնյանի եւ մնացածի գտնում էին նրա մեջ, որ պիտի տարածեն կեղծ լուրեր Հայաստանի Հանրապետության իշխանության մասին, Հայաստանի Հանրապետության զինվորների մասին, զինծառայողների մասին, մեր բանակի մասին, որովհետեւ 2016 թվականի ընդդիմությունը եւ այդ Նիկոլ Փաշինյանի շրջապատը եւ հենց ինքը, երբ տարածում էին, որ բենզին չկար, վառելիք չկար, զինտեխնիկա չկար, ռազմատեխնիկա չկար, զինվորները բահերով էին կռվում, սնունդ չկար, այս ամեն ինչը իրականությունը ստորաբար կեղծելու հերթական փորձն է, որը անգամ իրենց նախաձեռնած ապրիլյան հանձնաժողովը չկարողացավ այս թեզերը շարունակել, եւ դրանք ուղղակիորեն հերկվեցին, բոլորը հերկվեցին։ Եւ ամենաուժեղ տարբերությունը այստեղ այն է, որ 2020 թվականին չկա Հայաստանի Հանրապետությունում այդպիսի ընդդիմություն։ Դուք մի հոգու չեք գտնի ոչ քաղաքական անհատների եւ ոչ էլ քաղաքական կազմակերպությունների շրջանակներում, որ որևիցե կերպ փորձի թեկուզ իշխանությանը վատաբանելու համար խփել կամ վնասել մեր բանակին կամ մեր դիրքերին կամ որևիցե կերպ սխալ տպավորություն ստեղծել մեր բանակի մասին։ Եվ որևիցե մեկին դուք չեք գտնի ներկայիս քաղաքական ընդդիմությունից եւ մասնավորապես նախկին իշխանությունների որևիցե ներկայացուցիչ, որ փորձի մեր արիաբար զոհված հերոսների մահը դնել ներկայիս իշխանության վրա։ Իսկ 2016 թվականին այդպիսիք կային, եւ ընդհանրապես մի փոքր հետևողականություն է պետք մտնել համացանց եւ տեսնել, թե ինչ հոդվածներ էին տպվում 2016 թվականին այդպես կոչեցյալ ընդդիմության կողմից։ Իսկ հիմա դա չկա։ Հիմա ընդդիմությունը եւ բոլորը, բացի քաղաքական իշխանությունից, միախմբած, համախմբած ունեն դիտակցում, որ մեր դիմաց, մեր պայքարը, մեր դիմաց կանգնած ճշնամու հետ է։ Ընդ որում, ես հիշում եմ, նաև հրապարակումներ եղան, մենք եւս առադարձել էին դրան։ Իրենք նախկին ընդդիմությունը, որ այսօր իշխանությունը, հենց պատերազմի օրերին էր սկսել այդ քարոշական թեզերի տարածումը, ձեր կուսակիցները եւս կարծեմ հետաքրքիր հրապարակումներ ունեցան։ Հիմա տեսեք, Աննա, դուք նշեցիք շատ կարևոր հիշատակում արեցիք, որ Փաշինյանը ասում է, որ պետք է մենք լուծումը պետք է ընդունելի լինի Ադրբեջանի համար նաև, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի համար, Ադրբեջանը իր համար պլան մաքսիմում է դրել Երևանի գրավումը, հետո Ադրբեջանի համար հերոսներ են, օրինակ հայ սպային քնած դերակատնահարը հերոս է, այսինքն հայերի սպանությունը իրենց համար առաջնահերթություն համարող եւ ցեղասպանություն իրենց գերնպատակ համարող ադրբեջանցիների համար ինչ լուծում պետք է լինի, որը ընդունելի լինի։ Դուք պատկերացնում եք այդպիսի լուծում։ Ձեր բոլոր դիտարկումների հետ ամբողջությամբ համաձայն եմ, եւ այստեղ միայն մի բան եմ մնում ավելացնել։ Նիկոլ Փաշինյանը փորձում էր լուծում գտնել այն ժողովրդի հետ, որոնք սպանել են հայերին, ուզում են սպանել հայերին, ուզում են գրավել եւ ոչնչացնել Հայաստանի Հանրապետությունը։ Ինքը ուզում է խոսել մի ժողովրդի հետ, որ հերոսացնում է, այո, Ռամիլ Սաֆարովին։ Այ այսպեսի ես ուղղակի զարմանում, ես չգիտեմ Նիկոլ Փաշնյանը ինչ է մտածել սա ասելուց, ինքը այն բոլոր անիմաստ թեզերը, որ ես բանակցային գործընթացը սկսում եմ իմ կետից, զրո կետից եմ սկսում, այդ ամեն ինչը հայկական պետականությունը եւ հայկական բանակցային դիրքերը դրեցին իրականում շատ վատ դրության մեջ, որովհետեւ մենք այսօր հնարավոր է այդ 2020 թվականի իրավիճակը չունենային, եթե Սերժ Սարգսյանի ղեկավարած իշխանության բանակցային հաջողությունը այսօր շարունակություն ունենային, այսինքն ունենայինք հետաքննության մեխանիզմներ ամբողջ ճահմանի երկայնքով, եւ միգուցե հենց այս սանդազերծում Ադրբեջանի կողմից չլիներ։ Բայց երբ Նիկոլ Փաշինյանը այդ հարուստ եւ հայանպաստ բանակցային ժառանգությունը մի կողմ է դնում եւ ասում է, ես գնալու եմ նստեմ Կիրտ Ալիևի հետ խոսեմ, եւ նույնիսկ եթե Ալիևի հետ չխոսեմ, ապա ես կխոսեմ ադրբեջանցի ժողովրդի հետ եւ իրենց համար օգտակար եւ իրենց համար ընդունելի լուծում կգտնեմ, սա ուղղակի ոչ այլ ինչ է, քան անուղղակի ձեւակերպ
երկում այն մասին, որ չի կարող լուծումը լինել հայանպաստ, որովհետև երբ որ Ադրբեջանում անում են հազարավորների հասնող հավաք եւ այնտեղ միան նպատակը այո Երևանի գրավումն է եւ զենք են ուզում Երևանը գրավելու համար, ես ուղղակի Նիկոլ Փաշինյանին հարց եմ ուզում տալ, ինքը այդ կոչերով պիտի բանակցի, հա, այդ կոչերով պիտի օգտակար լուծում գտնի ադրբեջանցիների համար։ Դրանք հերթական ինձ թվում է կեղտ քաղաքական դիվիդենտներ հավաքելու փորձերն են, կամ եթե չգնանք իհարկե ավելի վատ, արդեն պետության համար վտանգավոր օրակարգեր, որոնց մասին ես այս պահին խոսել չեմ ուզում։ Աննա, տեսեք, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը բանակցային իր կետից է սկսելու, եւ ըստ էության հենց այդ հայտարարությունը, այսպես եկավ, հայտարարվեց, այդ արձանագրվեց դրանով, որ Սերժ Սարգսյանի իշխանության կողմից բանակցված եւ բավական հայանպաստ դիրքեր զբաղեցնող Վիեննա եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները մի կողմ են դրվելու, բայց այս օրերին եւ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմի մի քանի պատգամավորներ հայտարարել են, որ անհրաժեշտություն կա սահմանային դիտարկման մեխանիզմ ներդնելու։ Մենք կարող ենք արձանագրել, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է վերադառնալ Սերժ Սարգսյանի կետին։ Նիկոլ Փաշինյանը ինչքան էլ որ եւ ինչ էլ որ բարձրաձայնի, միևնույն է, հասկանում է իրականությունը։ Այո, հասկանում է, որ Սերժ Սարգսյանը իրեն թողել է այնպիսի բանակցային ժառանգություն, որը միմիայն իր իշխանության օգտին կարող էր ինքը ծառայեցնել, շարունակելով այդ բանակցային գործընթացը, հայանպաստ բանակցային գործընթացը։ Իսկ իր այդ անհիմն հայտարարությունների շնորհիվ ինքը հասավ նրան, որ հիմա ադրբեջանական կողմն է հայտարարում, որ հայկական կողմի հետ բանակցությունները անիմաստ են, եւ այս հայտարարությունները որևիցե կերպ չեն շղթվում եւ չեն հետվում Մինսկի խմբի համանախագահների կողմից։ Այսինքն, ըստ էության, Հայաստանի կողմը համարում է ոչ կոնստրուկտիվ այն ժամանակ, երբ ամեն ինչ հակառակն էր, երբ բանակցում էր Սերժ Սարգսյանը, կոնստրուկտիվ եւ կառուցողական էր հայկական կողմը, եւ ադրբեջանական կողմին էին պարտադրվում կոնկրետ քայլեր, որոնց մասին հենց Ալիևը բացահայտել է, որ իրեն միջանցքերում եւ դռների ետևում փորձում են որոշակի դիչումների գնալ։ Իսկ ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, այս վերջերս իրենք առաջին քայլածից մինչեւ վերջին քայլածը այսպես միահամուռ հայտարարում են, որ հապկն է Հայաստանի անվտանգության երաշխավորը եւ այլն, սահմանային խախտումներ եղել են Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքի վրա եւ այլն, բայց այդ այն նույն մարդիկ էին, երբ որ ասում էին, որ եթե գանք իշխանության, մենք հապկից դուրս են գալու, մենք յատմից դուրս են գալու, դրանք մի գիշերում կայացված որոշումներ են, դրանք հայանպաստ չեն, հայկական ինքնիշխանությանն են ոտնձգում։ Հետաքրքիր էր, որ Նիկոլ Փաշինյանը, երբ ընդդիմադիր էր, կեղծ ընդդիմադիր, ես արդեն բացատրեցի ինչու եմ այդ տերմինն օգտագործում, ինքը անթադ այն հաջողությունները, որ գրանցում էր Սերժ Սարգսյանը եւ Սերժ Սարգսյանի ղեկավարած իշխանությունը, արտաքին հաջողությունների մասին է խոսք, այսինքն համագործակցություն, անդամակցություններ միջազգային կառույցներին, հա, ԵԱՏՄ-ի եւ Եվրամիության այդ համաձայնագրի համատեղում եւ այլն, բացառիկ հաջողություններ էին դրանք։ Դրանք յուրաքանչյուրը փորձում էին ներկայացվել որպես հերթական ինքնիշխանությունից հետ քայլ, այսինքն ինքնիշխանությունը ամեն մեր նոր համագործակցությամբ, ամեն գործընկերությամբ, որը միտված էր օգնելու, օժանդակելու եւ ավելի ամրացնելու հայկական պետականության դիրքերը, իրենք պրոյեկտում էին որպես ինքնիշխանության կորուստ։ Իսկ հիմա այդ մարդիկ օգտվում են այդ նույն համագործակցության եւ այդ նույն թողնված անդամակցության երաշխիքներից եւ փորձում են ամեն ինչ անել, ասելով, որ այ տեսեք, երաշխավորը Հայաստանի անվտանգության նաեւ հապկն է, իդեմս Ռուսաստանի եւ այլն։ Այսինքն, այս պարզունակ թեկուս հակասությունը, եթե նկատել եք, իմ գնահատմամբ, եթե դուք ինչ եք կարծում, իմ գնահատմամբ իշխանությունը, երբ որ այսօրին շատ են հիշում հապկին եւ հետո իրենց քարոզիչները, որոնք նաեւ մենք իրենց կոչում ենք գրանտակերներ, այդ քարոզիչները մեղադրում են հապկին չարձականքի լոր, տպավորությունը, որ ենք հող են նախապատրաստում այս գործողությունների չարձականքելու հետևանքով հակառուսական եւ ընդդեմ հապկի նոր ինչ որ ալիք սկսել։ Տպավորությունը այդպեսին է, թե դուք այլ տպավորություն ունեք։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանից եւ այդ իր խմբակի հայտարարություններից տպավորություն ստանալը բավականին դժվար է, որովհետեւ իրենք, ինչպես նշեցի, այսօր մի բան են հայտարարում, երեք լրիվ այլ բան են հայտարել եւ հնարավոր է, որ վաղը այլ բան հայտարարեն։
այսօր ինչ ունենք, հա, իրողությունը, ինչպես էր Նիկոլ Փաշինյանը իշխանությունը զավթելուց հետո ինչպես էր ընտրվում վարչապետ, չէ՞, ասում էր դրանից առաջ այդ մարդն ասում էր, որ ՀԱՊԿ-ը եւ ԵԱՏՄ-ն ինչ են, այդ մարդը նույնիսկ նախագծեր էր ներկայացրել, հիշում եք, երբ պատգամավոր էր, որ դուրս գայինք մենք այդ կառույցներից, հետո երբ որ արդեն իր ընտրության ժամանակն էր, ինքը դուրս չէր գալիս, Հայաստանի արտաքին վեկտորը չէր փոխում, հիմա այո, դուք շատ ճիշտ եք նշում, հնարավոր է, որ հող է նախապատրաստում հենց հնարավոր այլ զարգացումների համար, բայց այդ նույն մարդիկ այս պահի դրությամբ բոլորով իրենց իշխանական քարոզիչներով խոսում են, որ այո, Հայաստանը ՀԱՊԿ անվտանգության նաև կազմակերպության անդամ է, հետևաբար իր երաշխիքները պետք է ստանա նաև այդ կառույցից։ Այս այն մարդիկ են նշում, ովքեր խոսում էին, որ ՀԱՊԿ-ը ոչ թե Հայաստանի անվտանգության եւս մեկ երաշխիք կարողել են, այլ ընդհանրապես Հայաստանի ինքնիշխանությունը ոտնահարող կառույց է։ Այսքան անհասկանալի են ներկայիս քաղաքական իշխանության դիտարկումները եւ կողմնորոշումները։ Այսինքն մենք մինչեւ հիմա նույնիսկ չգիտենք, թե Նիկոլ Փաշինյանը հստակ Արցախյան հարցի լուծում ինչպես է պատկերացնում։ Հա մենք քիչ առաջ քննարկում էինք այդ թեզերը իր առաջ քաշած եւ մինչեւ հիմա չգիտենք այդ հրապարակի լուծումն է ուժի մեջ, հանրակրվեններն են ուժի մեջ, այսինքն իր մոտ ունենալ հստակ կարծիք եւ ըստ այդ կարծիքի անել քաղաքական վերլուծություններ կամ ինչ որ քաղաքացիական դիրքորոշում ներկայացնել բավականաչափ դժվար է։ Աննա, վերջերս դուք վստահ ծանոթ, այսինքն Հայաստանում չկա որևէ մեկը, որ ծանոթ չլինի դրան, Մարգարիտա Սիմոնյանի գրառումը, որը առաջին օրը տպավորություն էր, թե դա հենց Մարգարիտա Սիմոնյանի կարծիքն է, տեսակետը, չնայած ինքը համարում է ռուսական քաղաքական շրջանակների բավական ազդեցիկ, այսպես խոսափող ներկայացուցիչ, ինքը ռուսական ամենամեծ մեդիայի ղեկավարն է, որը դրսում է գործում։ Մարգարիտա Սիմոնյանը ասաց, որ Ռուսաստանը իարքե իշխանությունների մասին սա շեշտենք, Ռուսաստանը դավունք ունի թքելու ձեր վրա, նկատի ունենալով Փաշինյանի եւ իր իշխանությունը։ Դա մենք առաջին օրերին ընկալեցինք, որ դա իր անձնական տեսակետն է, բայց հետո հայտնվեց նմանատիպ մի վերլուծություն գազետա պարբերականում, հետո նմանատիպ մի վերլուծություն Լենտա պարբերականում։ Դուք եւս ունեք այնպիսի ընկալում, որ սա ռուսական պաշտոնական մարմինների, մասնավորապես նախագահի աշխատակազմի վերաբերմունքն է առ Նիկոլ Փաշինյան եւ իր իշխանության, հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ Փաշինյանը հունվարին հայտարարել էր, որ Պուտինը ունի պայմանավորվածություն պաշտոնական այց Մոսկվա կատարելու, եւ այդ այցը ըստ էության չեղարկվեց, հասկանալի է, եթե Պուտինը հետա ձեռք բերվեր պայմանավորվածություն, նաեւ հենց Պուտինն էլ չեղարկել է իր այցը։ Դուք ինչպիսի ընկալում ունեք, այսինքն ռուսները այս ամեն ինչի համատեքստում ինչպես են վերաբերվում այս իշխանություններին։ Մինչև Մարգարիտա Սիմոնյանի այդ գրառման անդրադառնալը, կուզեմ նաև դրա այստեղ տեղի ունեցած արձագանքի մասին խոսել, այն արձագանքը, որ ինչպես ցանկացած իրադարձություն Հայաստանի Հանրապետությունում իշխանությունների եւ իշխանամերձ այդ շրջանակների իրադարձամիջոցները իրենց հայտնի կեղտ էջերի եւ կեղտ էջերը վարող կազմակերպությունների կողմից ենթարկվում են, այսպես ասած, գլխի վայր շուրտալուն եւ հերթական մանիպուլյացիային, որովհետեւ դուք շատ ճիշտ նշեցիք, ինչպես յուրաքանչյուրս մենք իրավունք ունենք Մարգարիտա Սիմոնյանի գրառմանը վերաբերվել եւ կարծիք կազմել այնպես, ինչպես մեր համոզմունքներից ելնելով, բայց այն, որ Հայաստանում կային ուժեր, որոնք փորձում էին այդ գրառումը ներկայացնել, իբր թե այն արվել է Հայաստանի ժողովրդի մասին, Հայաստանի քաղաքացիների մասին, այլ ոչ թե իշխանության, դա, եթե դասեմ, բավականին արձագանք ստացավ եւ հենց մարդիկ նույնիսկ չգնացին, այո, կարծում էին վերնագիրը, որ Մարգարիտա Սիմոնյանը ասել է նման բան եւ նույնիսկ չէին խորանում բուն նյութը տեսնել, թե ում մասին է ասել։ Ես նորից եմ կրկնում, յուրաքանչյուրս մեր անձնական կարծիքը կարող ենք ձևավորել այս կամ այն անձնավորության կատարած գրառման մասին, եւ ես այն մեկնաբանել չեմ ցանկանա, բայց մի քանի փաստեր, որոնց վստահաբար պետք է անդրադառնանք։ Այո, Մարգարիտա Սիմոնյանը անդրադարձել է ոչ թե հայ ժողովրդին, այլ անդրադարձել է Հայաստանի իշխանությանը, իդեմս Նիկոլ Փաշինյանի։ Եվ երկրորդ, որևիցե մեկի համար գաղտնիք է, որ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հարաբերությունների մեջ կան խութեր։ Դա գաղտնիք է, դրա մասին հայտարարել է անգամ մեր արտգործնախարարը ազգային ժողովում, կհիշեք։ Լրագրողների հարցին պատասխանելու ժամանակ ասել է, այո, որ կան խնդիրներ եւ իրենք աշխատում են այդ խնդիրները լուծելու հարցում։ Ինչ որ մեկի համար սա նորություն է, իհարկե ոչ։ Միգուցե այդ գրառումը շատ ավելի բաց տեքստով է արվել եւ ոչ դիվանագիտական լեզվով, բայց այն, որ այդ խնդիրները կան, դրանք ակնհայտ են եւ գիտեք, ես նորից կրկնեմ, մարդ, ով իշխանություն գալուց առաջ հայտարարում է, որ
հիատմն հապկը պետք չէ չէ մոռանալ Ռուսաստանի դերի մասին այդ բոլոր իմ նշած կազմակերպություններում, երբ մարդը հայտարարում է, որ ինքը այդ կառույցները համարում է սին եւ ոչինչ, եւ ինչպես է վարվում հապ գլխավոր քարտուղարի հետ, դա ոչ միայն մեր երկրի, այլ նաեւ ողջ հապ կազմակերպության հեղինակության հետ խաղաց, ճիշտ է Նիկոլ Փաշինյանը, եւ այդ ժամանակահատվածում հետո ակնկալել, որ դրանք արձագանքներ չեն գտնի եւ չեն ունենա, ես կարծում եմ դրանք լուրջ չեն, եւ ես նորից եմ կրկնում, չմեկնաբանելով Մարգարիտա Սիմոնյանի գրառումը եւ յուրաքանչյուրը դրա մասին մեր ինքնուրույն կարծիքը կարող ենք կազմել, բայց փաստ է այն, որ այդ գրառումը ուղղված է եղել իշխանություններին եւ նաեւ մեր իշխանությունների կողմից, իդեմս Զոհրաբ Մնացականյանի, կա հստակ արձանագրում, որ հայ-ռուսական հարաբերությունների մեջ կան խնդիրներ։ Ան ամփոփելով ես իմ բոլոր հյուրերին, ովքեր գործում են ընդդիմադիր դաշտում, իրենց ավարտում եմ հաղորդումը այս հարցով։ Ակնհայտ է, որ Փաշինյանն ու իր իշխանությունը ադեկվատ չեն Հայաստանի առայժմ ծառացած մարտահրավերներին, եւ իրենք ունեն բոլորովին այլ առաջնահերթություններ, այդ առաջնահերթություններից դուրս է պետության անվտանգությունը եւ հասարակական համերաշխությունը։ Ինչ պետք է անի ընդդիմությունը այս պարագայում։ Գիտեք, ոչ միայն Հայաստանի Հանրապետության արտաքին խնդիրների ծառացած խնդիրների համար կոմպետենտ չէ Հայաստանի իշխանությունը, այլ վերջին օրերին շատ է քննարկվում եւ մի անհասկանալի իրավիճակ է ստեղծվել նույն բուհական համակարգի ընդունելության հետ կապված, այսինքն մարդիկ նույնիսկ երբ փոփոխություններ էին անում ընդունելության կարգի մեջ, նույնիսկ այդ ռիսկերը չեն կարողացել հաշվարկել։ Ես մի կողմ եմ թողնում դեռ այդ կոռուպցիոն ռիսկերը եւ այլն, ընդհանրապես պարզ հաշվարկ չեն կարողացել անել, թե ինչ իրավունքի նույն դիմորդների իրավունքի խախտում ներ կարող են այդտեղ լինել։ Սա ուղղակի մի փոքր օրինակ։ Իսկ ինչ վերաբերվում է ընդդիմությանը, ես այստեղ ավելի ընդհանրական կխոսեմ ու կխոսեմ ոչ թե ընդդիմության եւ իշխանությանը քննադատող անձի, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացու տեսանկյունից։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի այս պահին վստահաբար տեսնում եմ մի շատ վատ հանգամանք։ Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնող անձնավորությանը հետաքրքրում են հերթական եւ իր շրջապատին, հետաքրքրում են հերթական պարգևավճարների եւ հավելավճարների, իրենց նոր մեքենաների եւ հարմարավետ կառավարական առանձնատներում բնակվելու հանգամանքը։ Որովիցե կերպ Նիկոլ Փաշինյանին այս պահի դրությամբ հասու չէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու խնդիրը, ինքը չի տեսնում եւ չի զգում այդ սոցիալական տնտեսական ծանր վիճակը, այս համավարակն էլ մեզ օրինակ, որ որևիցե դեպքում չեն տրվում լուծումներ, եւ այդ լուծումներ չտրվելը ոչ թե քմահաճույքի, այլ ուղղակի չաշխատելու արդյունք է, եւ այո, Նիկոլ Փաշինյանի այլ առաջնահերթություններ ունենալու հանգամանքը։ Այս պարագայում ոչինչ չկա անելու, քան դիտակցել, որ Հայաստանի Հանրապետության ապագան ուղղակի համատեղելի չէ Նիկոլ Փաշինյան անձնավորության հետ, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Եվ բոլոր գործողությունները հետագա պիտի ուղված լինեն Հայաստանի Հանրապետությունում բռնազավթված իշխանությունը ետ վերադարձնելու Նիկոլ Փաշինյանից եւ այն դնելու սահմանադրական հիմքերի վրա։ Շնորհակալ եմ, Աննա, վերարցերին պատասխանելու համար։ Ես հիշեցնեմ, որ ներառել եմ շնորհակալ առաջին Հայաստան նախաձեռնության անդամ, հիմնադիր, հանրապետական կուսակցության անդամ Աննա Մկրտչյանը։ Ստեսություն։